Մենք մեքենան կանգնեցրալ ենք, Աշոտ են դուս են կալալ, ասում ա, դու կամերին ռչին վնկած։ Դե էլ արդեն իմս ինձ ա հասալի, էլ գիտեմ չում։ Դավիթին էլ դուս են կալալ, ասում ա, բաղաժնիկը պեցրա։ Կարմ չում բացատրիմ, թա ինչում զգացալ, թա մռալում, թա սաղում ելալ, թա հունցում անցկացալ էն անկյունը։ Վեր անցկացալ, դե մին 4-5 մաշին ենք հլալ, աղբերս ալալ, քուրս ալալ, էմին աղբորս ընտանիքն ալալ, ստիլի, մունք ենք հլալ։ Ես ու քուրս փաթաթվալ ենք։ Վեր ասում ա, մի ժամ ա դռալ, գյում չում լաց ենք քնում, ուրխանում ենք, դատարկ վալ ենք, թևաթափ ենք դռալ։ Այդ մարդու մեջ ինչքան զգացմունքն է կա, լոխտը ուրխանաս վեր անցը զգացալ, տխրվիս վեր տա վերջինն ա, ու մինչև այսօր էլ վախտանում շուշուտ գործերը անում ու նստում, գիտում թա մին ճանապարհ ա եկալում, ու պիտի ետ դռնամ քենիմ իմ գործես, իմ տանս, իմ տղես, իմ վղես, իմ ճիրիս, իմ գերեզմաններես վեր պրոշը ճակում ա կարում չսկինաս։ Սպասում եմ, սպասում տեսնամ այդ մաշինի հիբակյամ նստենք քինանք։